Սա ցավոք կարող է պայթյունի կենտրոն լինել, Epic կենտրոնը Հայաստանը։ Մակրոնի հայտարարությունը ինձ տագնապի մեջ է դրել, քանզի Լևոն Շիրինյան։ Factor TV-ի հարցազրույցը Հայաստանի Հանրապետության քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, Գյումրիի ռուսական 102-րդ ռազմաբազան եւ հայ-ռուսական համատեղ զորախումբը իրավական հիմքով պարտականություն ունի Հայաստանի Հանրապետության հանդեպ ապահովել ռազմական անվտանգությունը։ Ռազմաբազան Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ է, ինչու այն չի դրվում ավելի արագ կգործեր, քան ՀԱՊԿ-ի ենթադրյալ աջակցությունը, որի մի քանի անդամներ Ադրբեջանի բարեկամ են։ Նայեցեք, կարող էր նաև ռազմաբազան Հայաստանի Հանրապետությունում չլիներ, բայց եթե դաշնակիցներ են, ինքը կարող էր արձագանքել Չեբոքսարից, եւ հիմա ինչպես։ Պատերազմի ավարտին խաղապահների գործոնը ցույց տվեց, նաի վիճակի է լինել այնտեղ, ուր լինում է, սակայն կա նաև հետևյալը, որ անտեսվում է։ Մենք գիտենք, որ ունենք հայ-ռուսական համատեղ զորամաս կամ էլ կորպուս, որը ժամանակին կազմավորվել է, եւ դրան բացասական է մարզագանքել Սերժ Սարգսյանի իշխանությունն էր, որ դուք դրանով մեր բանակը դնում եք օտարի վերահսկողության ներքո։ Իրենք ասում էին, թե հրամանատարը հայ է, բայց պարզվեց, որ հրամանատարները հաճույքով օտարի հրամաններն են կատարում, իսկ մնացածը Ռուսաստանի Դաշնությունը պետք է արձագանքած լիներ։ Երկշերտ պայմանագրեր կան, հայ-ռուսական հարաբերությունները կարգավորող պայմանագրեր, նաև պայմանագրեր ՀԱՊԿ-ի շրջանակում։ Ռուսաստանը այստեղ ինչ է անում մեզ հետ ռազմավարական կոչված թղթերի կույտ ստեղծելով։ Ինքը պաշտպանում է Ադրբեջանի շահերը, ճնշման տակ պահելով Հայաստանին։ Հիմա հարցը ինչ է։ Ես կարծում եմ, որ մենք դիմակայում ենք թուրք-ադրբեջանական ճնշումներին Ռուսաստանի Դաշնության լուրջ և բարյացակամ հայացքի տակ։ Սակայն ինչ պատճառներ ունեն Ռուսաստանի լռությունը և բարյացակամությունը։ Լավրովի հայտարարությունը տեսակ, նա ասում է, աշխարհակարգը Անդրկովկասում պիտի վերահսկելի լինի, ոչ թե Հայաստանի Հանրապետությունում, այլ Անդրկովկասում, այսինքն իրենք այստեղ կարգավորման մեխանիզմ ունեն, որի դաշնակիցները Ադրբեջանն ու Թուրքիան են։ Մենք այս դեպքում սա պետք է հասկանանք, թե չէ։ Այս կարգով 1920-ի դեկտեմբերի 2-ից մինչ այժմ Հայաստանի Հանրապետությունից 3-ից 4 անգամ կրճատվել է։ Այժմ ես իշխանությունը առաջարկում եմ այս մասում կարգ ու կանոն հաստատել, ադրբեջանական զինուժը դուրս շպրտել ներխուժած տեղից հայ-ռուսական կորպուսի ուժերով։ Եվ ինչու հենց հայ-ռուսական կորպուսի ուժերով։ Հայաստանի Հանրապետությունը արդեն պաշտոնապես դիմել է ՀԱՊԿ-ին։ Ռուսաստանի Դաշնության ավտոմատ պետք է մտնի գործողությունների մեջ, այլապես հարց է ծագում. ինչու է մեկ կորպուս կամ մեկ բանակ ստեղծվել։ Մենք ինչ թշնամի ունենք։ Ռուսաստանի Դաշնությունը, որ պարտավորություն ունի Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որ թշնամու դեմ է, թուրքական, ադրբեջանական։ Վրաստանի հետ մենք մեր հարցերը կկարգավորենք, Իրանի հետ կկարգավորենք դիվանագիտությամբ։ Հիմա նա ում ու ինչ է պաշտպանում։ Վարչապետը երեկ ասել էր, ադրբեջանցիների արածը սադրանք է, որը կարող է ընդարձակ ռազմաքաղաքական նպատակներ ունենալ։ Դուք պետականության վտանգի մասին եք ահազանգում, այս տիրույթի մեջ է այդ վտանգը գտնվում։ Ավելին, կարող է լինել Մակրոնի հայտարարությունը ինձ տագնապի մեջ է դրել։ Սա կարող է դառնալ Սերբիայի օրինակով տարածաշրջանային պայթյունի կենտրոնը, որի էպիկենտրոնը Հայաստանի Հանրապետությունում կարող է լինել։ Մակրոնը զգուշացրել է Ռուսաստանի Դաշնությանը և Թուրքիային։ Հայաստանը բարեկամ երկիր է այս կամ այն չափով, ինչ խնդիր ունի Ֆրանսիան մեզ ասելու։ Պարշի, այո, մեզ հետ է։ Այդ դեպքում նա պետք է առաջ շարժվի։ Հայաստանի Հանրապետությանը ռազմական օգնություն է պետք։ Այս կյանքա Մելքումյանները քառորյա և 44-օրյա պատերազմում կորցրել են երկու որդիներին։ Մելքումյանների տան մի անկյունում երկու որդիների լուսանկարներն են կողքի դրված։ Մելքումյանները երկու որդիներին կորցրել են պատերազմների ժամանակ։ 5 տարի առաջ ապրիլյան պատերազմի ժամանակ զոհվել էր ավագ որդին Սուրեն Մելքումյանը։ Միջնեկ որդին Մխիթար Մելքումյանն էլ զոհվել է 44-օրյա պատերազմի ավարտից 1 օր առաջ։ Իմ կյանքը 2016-ից գլխավոր շուռ եկել։ Այս կյանքա կսկիծով ասում է որդեկորույս
մայրը, 61-ամյա Կամելա Մելքունյանը։ Մայրն ասում է, «Մխիթարը եղբոր կորուստը շատ ծանր է տարել, և սեպտեմբերի 27-ին պատերազմի լուրը իմանալուն պես մեկնել է առաջնագից, եղբոր վրեժը լուծելու։ Քարորիա պատերազմում, որ եղբայրը զոհվեց, ինքը շատ դժվար տարավ, պատերազմը սկսվեց, ասեց, «Առաջինը ես եմ գնալու»։ Իր ընկերներն ասում են, «Ինքը կարար չգնար պատերազմ, ինքը կարար նստեր, հրաման տար»։ Բայց չէ, ասել են Մխիթար ջան, մի գնա։ Ասել է, ես որ չգնամով գնա, պատմեմ Մխիթարի կինը, 36-ամյա Գոհար Մելքումյանը։ Մայրն ասում է, երբ հադրուտն անցել է, հակառակորդի վերահսկողության տակ, որդին առավել ծանր ապրումների ունեցել, ինքը վրեժից մտածել է, մի բան կարանի, բայց ինչ արեցին, շշին էլ հանձնեցին, որտալու էին, ինչի էսքան երեխեքին տարան, կոտորեցին, երեխեքի արածնը ջուրը գցեցին, ասում է Կամբելան ու հուզվում, ծնողների խոսքով, միջնեք որդին, 38-ամյա Մխիթար Մելքումյանը, պատերազմի ժամանակ եղել է ամենաթեժ կետերում, ճրականից միջև Շուշի, մասնակցել է տախուզական գործողությունների, կրակի տակից փրկել վիրավորների։ Մխիթարը ընտանիքի հետ վերջին անգամ կապ է հաստատել նոյեմբերի 6-ին։ Կինն ասում է, «Տրամադրությունը լավ էր, երեխաներից է հարցրել»։ Մխիթարի հայրը, 65-ամյա Գրիշա Մելքունյանն ասում է, որ այդ օրը որդին խնդրել է իրեն, որ հանկարծ կրծեր եղբորը չթողնի իր մոտ գնալ։ Երկու օր հետո սուսերը զանգեց։ «Պապ, մխոյին բերում են»,  կսկիծով ասում է հայրը։ Հրադադարից մեկ օր առաջ, նոյեմբերի 8-ին, Մխիթարը զոհվել է Շուշիում ԱԹՍ-ի հարվածից, վիրավոր հրամանատարի կյանքը փրկելիս։ Մխիթարի կինը հիշում է նոյեմբերի 9-ից կեսօրի զանգը, երբ ասաց կռիվը դադարել է, բայց Մխիթարից լուր չկա։ Կինն ասում է, «Ամուսինը պատերազմի դաշտից միշտ խաղաղ ու հանգիստ էր խոսում, երբեք չէր պատմում, ինչերի միջով է անցնում»։ Մխիթարի զինակից ընկերները պատերազմից հետո հանդիպել են ընտանիքի անդամների հետ, պատմել են, որ Մխիթարը պատերազմի դաշտում ոչինչից չէր վախենում, ինչ անում էինք, միշտ ինքն առաջինն էր, ինչքան վիրավոր կար, ինքն էր հանում։ Ընկերներից կան ասում են, «Մխիթարի շնորհիվ ենք ողջ, վիրավոր են եղել, Մխիթարը հանել է, ոչ ոք ռիսկ չէր անում հաներ»։ Մխիթար Մելքումյանը դասակի հրամանատար էր, զինվորական կրթություն է ստացել Ստեփանակերտի պետական համալսարանում, ավարտելով ՆԶՊ բաժինը, դասավանդել է Ստեփանակերտի Քրիստափոր Իվանյանի անվան ռազմավարական վարժարաններում։ Մխիթարը ընկերասեր էր, ընտանիքին նվիրված, կատակասեր։ Կինը պատմում է, որ գնում էինք, հավաքվում էինք, ընկերներին ասում էին, «Գայ ջան, դու չես ծերանա, շատ լավ հումորներ ուներ»։ Մխիթարի մայրը հավելում է, «Մեծ եղբոր, Սուրոյի գերեզմանները միշտ վարդ են տանում, չի եղել որ գա, առանց վարդի գնա եղբոր գերեզմանին»։ Հիմա Սուրոյիս գերեզմանը թուրքերը քանդել են, ասում է ու հուզվում Կամելան։ Մելքումյանները Արցախի հադրութի շրջանի Տոմի գյուղից են, որն արդեն անցել է հակառակորդի վերահսկողության տակ, այժմ բնակվում են Երևանում, որդու ընկերոջ տանը։ Հուզմունքով ասում են, «Մեկ ակնթարթում կյանքը գլխիվար շուռ եկավ, որևէ կերպ չէին պատկերացնում, որ պատերազմը նման չարաբաստիկ ընթացք կունենա, ամեն ինչ կկորցնեն ու ամենավատը անվերադարձ երկրորդ կորուստը կունենան, հիմա էլ տագնապի ու անորոշության մեջ են, թորները չափահասեն դառնում, պետք է բանակ գնան, չգիտեմ ինչ եմ անելու, դեարի նորից տարապի, չգիտեմ ոնց պիտի լուսացնեմ, որ երեխեքս մեկ էլ տուն գան»,  ասում է Կամելան։ Այս մասին գրում էր Մեդիա Լաբը։ Փորձում ենք սենց շփվենք, հասկանանք հայտարարության թեման, որպեսզի, քանի որ նկատում եմ իմ ընկերների մեջ էլ կան ամենատարբեր մոտեցումներով մարդիկ, փորձենք այդ ամեն ինչը ընդհանրացնենք, պարզաբանենք, գոնե դնենք դրական բանի տակ, որ թեկուզ գաղափարական տարբերության միևնույնը հանկարծ իրար վիրավորական բաներ չլինեն, մնացել էր ոնց որ այդ պակաս էլի։ Ուրեմն երևի շատերդ գիտեք, որ ես բացի են, որ